Ադրբեջանի ավտոճանապարհների պետական ցորակալությունը սկսել է թունելների կառուցումը Զանգեզուրի Միջանցքի Մասկազմը Խորադիսջ Ջաբրայիլի Զանգիլան Աղբերտ ավտոճանապարհին։ Հայտնում են հանրապետության ներքին գործակալությունները ընդհանուր առմամբ նորմային ուղին, որի հիմքը դրվել է այս տարվա հոկտեմբերին։ Ադրբեջանի և Թուրքիայի նախագահների կողմից նախատեսվում է 3 թունելների արկայություն, 6 կիլոմետր ընդհանուր երկարությամբ։ Այս սպահին ապագա թունելներից երկուսի 250 եւ 50 մետրանոց հատվածներում հողային աշխատանքներ են իրականացվում, իսկ երրորդ թունելի վրա էլ ցորակալության համապատասխան ստորաբաժանումները նմանատիպ աշխատանքներ են կատարում։ Աստահագծի ապագա ճանապարհի ընդհանուր երկարությունը կկազմի մոտ 124 կիլոմետր, դրա վրա կկան 23 ճանապարհային կամուրջ, 8 խաչմերուկ, 55 ստորգետնյա եւ վերգետնյա անցումներ։ Հասյարնելով Ղարաբաղի տարածաշրջանի Զարգասման ծրագիրը ճանապարհն իվերջո պետք է լինի 4 եւ 6 գոտիներով 43.8 կիլոմետրանոց հատվածը նախատեսված է 4 գոտի յուրաքանչյուր ուղությամբ երկուական իսկ 80 կիլոմետրը 6 գոտի երեքական ուղությամբ Պետական ցորակալությունն այս պահին շինարարական աշխատանքներ է իրականացնում ճանապարհի 111 կիլոմետր անցածում։ Հորադիս Ջաբրայլ Զանգիլան Աղբերտ ավտոճանապարհը անցնում է Ֆիզուլիի, Ջաբրայլի եւ Զանգիլանի շրջաններով, որոնց 2020 թվականի աշնանը 44 օրյա պատրաստմի արդյունքում անցել են Ադրբեջանի վերասկողության տակ։ Հենց այդ ճանապարից են սկիզբ առում Ահմադ Բեյլի, Ֆիզուլի Սուսի, Սուխուր Բեյլի, Ջաբրայիլի Հադրուտ եւ Խուդաֆարին, Ղուբադլի, Լաչին կառուցող ճանապարհները։ Ինչպես հաղորդում է Այդեյլին անցած այդ այդ 2 շաբթի Ադրբեջանին հագա Իլհամ Ալիևը Հայաստանից պահանջել է հայտնել Մեծ Զանգեզուրի միջանցքի բացման օրը եւ միայն այդ ժամանակ ոչ մի խնդիրներ չեն լինի հիշացնենք, որ աս ադրբեջանցի աշտոնյաների մայրցամաքային տրանսպորտային հաղորդակցությունը ադրբեջանի եւ նրա նախիջևանի անկլավը հայաստանի Սյունիքի մարզով պետք է ապահովվի լաչինի միջանցքի օրինակով, որը կապում է հայաստանը լեռնային Ղարաբաղի հետ եւ որի երկայնքով ներկայումս տեղակայված են ռուս հաղապահներ։ Մինշտեր Երևանը նշում է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ հայտարարություններում Զանգեզուրի Միջանցքի մասին խոսք չկա՝ ի տարբերություն ներկայիս ցարքավիճակի ամրագրման։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բազմիցս նշել էր որ Հայաստանը մերժում է 2020 թվականի աշսան Ղարաբաղյան պատերազմից հետո տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության վերականգնման միջանկային տրամաբանությունը